Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունը դեկտեմբերի վերջին Հայաստանի Հանրապետության սահմանադրական բարեփոխումների հայեցակարգային նոր նախագիծն ուղարկել է Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Այս մասին իր ամփոփիչ ասուլիսում հայտարարել էր նաև նախարար Գրիգոր Մինասյանը։ Թե ինչ փոփոխություններ է նախարարն առաջարկում այդ նախագծով, հայտնի չէ, արդարադատության նախարարությունից էլ հայտնեցին, որ այն դեռ քննարկման փուլում է ու ամբողջական տեսք չի ստացել։ Արմնու լրատվականի հետ զրույցում սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Դանիել Լիոնիսյանն ասաց, որ հայեցակարգային նախագծի մասին տեղյակ չէ, այն խորհրդում չի քննարկվել, ինչը ըստ նրա ընթացակարգի խախտում է։ Լիոնիսյանի խոսքով նախագիծը նախ պետք է քննարկվի սահմանադրական բարեփոխումների խորհրդում, այնտեղ հաստատվեր, հանրությանը ներկայացվեր և նոր հետո ուղարկվեր կառավարություն։ Մեջբերում եմ, նախարարը շրջանցել է այս ընթացակարգը ու միանձնյա հայեցակարգային նախագիծ է ներկայացրել։ Ստացվում է մութ սենյակներում ինչ-որ նախագծեր են մշակում ու միանգամից ուղարկում կառավարություն։ Սա ընթացակարգի խախտում է, մեջբերման ավարտ։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունից էլ արմլու լրատվականի հետ զրույցում թեմայի առնչությամբ ասացին. Մեջբերում եմ, սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախնական նախագիծն ուղարկվել է կառավարություն։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի կողմից հայեցակարգի նախագծի հաստատումից հետո կսկսվի դրա շուրջ հանրային քննարկումը, մեջբերման ավարտ։ Նշենք, որ չնայած նախագծի մասին մանրամասները դեռ չեն հանրայնացվում, բայց արմլու լրատվականին տեղեկություն են հասել, որ Նիկոլ Փաշինյանը մտադիր է Հայաստանում կառավարման մոդելի փոփոխությունների գնալ, խորհրդարանականից անցում կատարելով կիսանախագահականի։ Այսինքն, կարևորագույն լիազորությունները նախագահի ձեռքին կլինեն կենտրոնացված։ Այդ ճանապարհով Փաշինյանը նոր ընտրությունների չի գնա, ազգային ժողովի կողմից կընտրվի Հայաստանի Հանրապետության նախագահ, ազգային ժողովը երկրի այլ վարչապետ կընտրի։ Այդպես Փաշինյանը երկար կիշխի, բայց քանի որ կիսանախագահական համակարգի անցումը սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը համարել է անընդունելի, մերժել է այն, դրա համար նախարարը շրջանցել է խորհրդին և հայեցակարգն ուղարկել է ուղիղ Նիկոլ Փաշինյանին, գաղտնի պահելով դրա բովանդակությունը։ Ու քանի որ գաղտնի է պահվում դրա համար, արմլու լրատվականը չկարողացավ ճշտել կիսանախագահական համակարգին անցումը որքանով է իրատեսական։ Հիշեցնենք, որ Հայաստանի կառավարման մոդելը փոխվել է 2015 թվականի դեկտեմբերի 6-ին հանրաքվեի արդյունքներով, և Հայաստանը կիսանախագահական կառավարման համակարգից անցում կատարեց խորհրդարանականին։ Իհարկե, իրականում վարչապետն է կառավարում երկիրը, ոչ թե խորհրդարանը, բայց թղթերով Հայաստանի Հանրապետությունն համարվում է խորհրդարանական։